Ընդհանուր Ինչ ա եղել երեխուն։ Երեխուն բան էլ չի եղել, դուրս ա։ Իա, ինչ ես եկել։ Երեխուն բան ա եղել, չիմանամ ինչ ա։ Էդ երբ վանից դառավ քո երեխեն։ Երբ որ ունեցանք։ Լավ, դու հա լավ էլ հասկացար ես ինչ եմ ասում։ Բա հիմա ոնց ա երեխեն։ Նախ մի գոռա մոտը։ Բայց չեմ գոռում ես։ Մի գոռա մոտը, երեխեն վախենում ա։ Բա երբ գոռացի։ Էй, գոռամ, մի գոռա երեխու մոտ։ Խոսացի դոկտոր Աստինեի հետ, թե տեղայինով չի թողում երեխեն, լացում ա, գոռում ա, տենց լրիվ կանզգայացնեն, նարկոզի տակ կբուժեն Ատամը։ Բա խի իմ ծանոթի մոտ չտարանք։ Իա, այդ, այսինքն խի իմ ծանոթին ինչ ա եղել, ավելի լավին ես գտնելու։ Դոկտոր Աստինեից լավը չկա, մի հատ խի իմ ծանոթի մոտ։ Իրա հետ էլ ես, չէ՞, ով գիտի։ 2 ժամից կարթնանա, արդեն կարող է գնալ տուն։ Երեխայի հայրն է։ Էդի Աստինե ջան, հələ այդքան է պաշտի։ Всё, մենք դե 2 ժամից, մերսի շատ, մերսի, չես փոշման է։ Չէ։ Մի հատ հələ դու ինձ հարցրա, ես փոշմանել եմ, թե չէ։ Մի հատ ու մի գոռա, երեխեն քնացա, երեխեն Հերիք ա մանիպուլյացիա անես։ Լացում ա, մի լացի, բալես, մի պապանա, գնա։ Դե էդ մի Ատամը հեռացրեցին, մի քանի հատ էլ ունի, որ հեռացնելու է, էդի արդեն դոկտոր Աստինեն իրա վերահսկողության տակ սաղ կանի, սիրուն, ամեն ինչ կբուժի։ Հա, դե ինչ պետք լինի կասես, թեկուզ փողայինով։ Քո փողը ինձի պետք չի, էդ տենց սաղ կյանք երեսով տվիր քո փողը։ Պետությունը իմ կողքին ա, պետպատվեր ա, դու հանգիստ եղի։ Փողդ։ Փողից խոսա մենակ, բալես, մի լացի։